բարեկամները, Ֆրանսիա կամ Եվրոմիություն, ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Այս ֆիլմը շատ որոշիչ է և այս ֆիլմը տալիս է այն բացադրությունը, թե ինչ է աշխարհը լուր, այն աշխարհը, որը պետք է լուր չլինի. Ինչպես գիտենք, եթե վերցնենք Կովկասյան 3 հանրապետությունները, Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, ապա Վրաստանի կարելի է այսպես ասել, հովանավորն է Գերմանիան, Հայաստանինը Ֆրանսիան, Ադրբեջանինը Անգլիան. Բայց ինչպես գիտենք, նաև Հռոմի պապը Ֆրանչիսկոն գալով Հայաստան, մի քանի օր հետո մեկնեց նաև Ադրբեջան, քանի որ հայկական հնագույն հողերը և պարսկական, որը այժմ կոչվում է Ադրբեջան, այնտեղ նրանք նույնպես ունեն իրենց պայաբաժինը. Այսինքն այս ֆիլմում բացադրում եմ, թե Ֆրանսիային դիմենք կամ Եվրոմիությանը կամ քրիստոնեական աշխարհին, թե ինչ է կատարում, այդ ամենը փուչիկ է. Փուչիկ է և կհասկանաք ինչ պատճառներով և ինչ է իրականում տեղի ունեցել. Շատ շուտ ֆիլմերում խոսել եմ այն մասին, որ 88 թվականի հունվար ամսին, մինչև Սումգայիթի ջարդերը եղել եմ Ադրբեջանում և այնտեղ Ադրբեջանում ֆրանսիական խոշոր ֆիրման, որը կառուցում էր ծովային անտենաներ, որպեսզի այդտեղից հանեն նավթը. Եվ այսօր ներկայացնում եմ տպված մի հոդված, որը կարող եք կարդալ. Ես, քանի որ ժամանակ չկորցնենք, ամեն մի էջի վրա կանգնեցնեմ մի քանի վայրկյան և դուք ինքներդ կարդացեք. Տպված է հոդվածից, Total, դա ֆրանսիական ֆիրմա է, Ադրբեջանում գազի խոշոր հանքավայր է հայտնաբերել, հրապարակումը այս ինչ թվականին, որից հետո այս ամենը կարդացեք, ահա այն անտենաները, որը Ֆրանսիան տեղադրել է Ադրբեջանում նավթանելու համար դեռ 88 թվականից. Եվրոպան գազ է ուզում բաց շուկայից, Գազպրոմը կպարտվի, և խնդրեմ այստեղ այս ամենը նորից կարդացեք, կանգնեցրեք մի պահ կարդացեք, նույնը այս ամենը կարդացեք, Եվրոպան ուժեղացնում է իր էներգետիկ համագործակցությունը Ադրբեջանի հետ. 22 թվականի հուլիսի 19-ին ստորագրված փաստաթուղթն է, լուսանկարում պատկերված են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև և Եվրոհանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, Բաքու, 18 հուլիսի 22 թվական, հենց այն ժամանակները, երբ որ արդեն դրանից հետո ադրբեջանցիները նաև հարձակվեցին նոր հայկական հողեր գրավելու համար. Ադրբեջանը կօգնի հեռանալ ռուսական գազից, պայմանագիրը ներառում է տարեկան առնվազն 20 միլիարդ խորանարդ մետր առաջկա 5 տարիների ընթացքում, և մնացած ինքներդ կարդացեք. Համաձայնագիր Արաբական Միացյալ Էմիրությունների հետ, հիշեցնենք, որ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Մուհամեդ բեն Զայեդ ալ Նայանը մինչև երեքշաբթի հուլիսի 19-ը պետական այցով գտնվում է Ֆրանսիայում. Սա Էմիրատի նախագահի առաջին պաշտոնական արտասահմանյան այցն է, և այս ամենը նույնպես
խնդրեմ կարդացեք Կանգնեցնում եմ, որպեսզի ավելի շուտ գտնեք. Գազպրոմը չի կատարի գազի մատակարարման իր պարտավորությունները. Ռուսական գազային հսկան հայտարարեց, որ հուլիսի 14-ից ֆորս մաժորային իրավիճակի պատճառով չի կարող ներկա պայմաններում երաշխավորել բաժանորդներին գազի մշտական մատակարարը. Եթե մենք վերցնում ենք գազի պաշարները և գազի արտադրությունը, ապա առաջին տեղում է գտնվում Ռուսաստանը, երկրորդ տեղում է գտնվում Իրանը, իսկ երրորդ տեղում գտնվում է Ադրբեջանը. Եվ հենց ինչու Եվրոմիությունը իր ուղղվածությունը կատարում է Ադրբեջանի վրա. Համաձայնագիր Եվրոմիության և Ադրբեջանի միջև. Այնուամենայնիվ, Ֆրանսիան Եվրոմիության միակ երկիրը չէ, որը ձգտում է էներգիա մատակարարել գործընկերներից, որոնք հակասում են մարդու իրավունքներին. Եվ այս ամենը նույնպես կարդացեք, կհասկանաք այս ամենի տակ ինչ է տակնված. Այս մասը հետաքրքիր է, Եվրաց տիվի այն հարցին, թե արդյոք Եվրոմիության բարձրացել է երկրում մարդու իրավունքների հարցերը, Եվրոմիության էներգիայի հարցերով հանձնակատար Քանդի Սիմսոնի և Բաքվի պաշտոնյաների մայիսյան հանդիպմանը, Եվրոմիության Պաշտոնյան ասաց, որ այս հանդիպումը հատկապես կենտրոնացված էր էներգետիկ համագործակցության վրա. Այնուամենայնիվ, ինչպես ընդգծել է զրուցակիցը, Եվրոմիության Ադրբեջանի հետ բոլոր մակարդակներում իր երխոսություններում համակարգված կերպով բարձրացնում է մարդու իրավունքների խնդիրները և կշարունակի անել դա, բայց սա կեղծիքի մի մասն է, խնդրեմ կարդացեք նաև այսքանը. Գերմանիան դիտարկում է ատոմակայանների վերաբերյալ իր որոշումը փոխելու հնարավորությունները։ Գերմանիայի կառավարությունը դիտարկում է միջուկային էներգիայից ավելի ուշ հեռանալու հնարավորությունը, քան սկզնապես ենթադրվում էր։ Եվ հենց այս ժամանակ սկսեցին այս մարդու վրա հարձակումները, թե ինքը նույնպես խարդախ է, փողաշորթ է և այլն և այլն։ Սա և հյուսիսային հոսքը խոսում է այն մասի, որ Գերմանիան այստեղ չի մասնակցում ադրբեջանական գազի համար որևէ պայմաններում։ Այս նյութը նույնպես կարևոր նյութ է և նույնպես այս մասին կարդացեք։ Եվ այստեղ ադրբեջանական գազի փայատերեր է, իրականում ռուսական գազի փոխարեն ազերական գազ կստանա Եվրոմիությունը տարեկան 10 միլիարդ խորանարդ մետր։ Ֆրանսիական Տոտալի հետ համագործակցում են, ազերական Սոցերը 20%, իտալական Սնահը 20%, բելգիական Ֆլուքսիսը 19%, իսպանական Ենգազը 16% և շվեցարական Ակսպոն
5%. Հասկացեք այս ամենը, թե ովքեր են մեր բարեկամները և ովքեր են մեր թշնամիները կախված իրենց շահերից. Այստեղ արդեն խոսվեց այն մասին, թե ովքեր որքան ներդրումներ, ովքեր որքան պահանջներ և ովքեր որքան և իրենց էներգետիկ ռեսուրսները հարստացնելու էներգետիկ պահանջները և այլն, դրա համար և ուկրաինական պատերազմը և ուկրաինան ռուսական գազի ներմուծումը Եվրոպա թույլ չտալով, այստեղ նույնպես ազերական գազի օգնությունն է, դրա համար Ռուսաստանին բլոկադա ենթարկելով և միջին ասիական և ազերական գազը նույնպես Իրանին բլոկադայի ենթարկելով, պատճառը նա է, որ այսօր Հայաստանը այդպիսի իրավիճակում է. Եվ ևս այստեղ քննարկենք այն, որ Եվրոպայի մոտ է գազային Էլդորադո, կարող է Կասպիական գազը փոխարինել ռուսականին. Եվ եթե նկարները դիտարկում եք, թե ինչպիսի առելի աշխատանքներ է կատարվում, առաջին ճյուղը դա մինչև Վրաստան, երկրորդ ճյուղը Թուրքիայով, երրորդ ճյուղը մինչև Իտալիա է հասնում, որը արդեն կառուցվել է և մատակարարվել, այստեղ մենք տեսնում ենք, որ Հայաստանին շրջանցելով ինչեր են տեղի ունեցել Հայաստանի շուրջ և ոչ ոք այստեղ ոչինչ չի արել։ Նույն այստեղ, եթե մենք դիտարկում ենք, նաև դիտարկում ենք, որ Թուրքիայում կան հայեր, որոնք քրդերի անվանտակին ելույթ ունենում, ապա նրանք կարող էին ամբողջ Թուրքիայում պայթեցնել այս գոնե մինչև այստեղ այս հատվածում և ազերական գազը չհասնի Եվրոպա։ Եվ հենց այդտեղ է թաքնված գաղտնիքը, այստեղ նույնպես մեր բարեկամ երկրներից մեկը, որը նույնպես նման իրավիճակում է Թուրքիայից, ինչպիսին է նաև Հունաստանը, այստեղ Բուլղարիային պետք է մատակարարեն, Իտալիայի մատակարարում և այլն, և կարդալով այս ամենը մի պականգ առնեմ, որպեսի կարդակ ինքներդ համոզվեք այս ամենում, և որ պատահական ոչինչ չի կատարվում աշխարհում։ Հարավային գազային միջանցք։ Հենց այսեր, որ արդեն 10-12 թվականներից Ալեևի թևերի տակ փափուկ բարձրեցին, և եթե այստեղ դուք իրոք ճանաչում եք և կարդակային կոնցերները, որոնք մտած են այստեղ, նույնպես Էրդողանի հայտարարությունները տարբեր պատճառներով, տարբեր երկրներին, նույնիսկ Հայաստանի, որը անպատասխան է մնում, այս բոլորը խաղեր են, այդ խաղերը ուղղված են միայն մեր դեմ, և ահա խնդրեմ այս ամենը նույնպես կարդացեք, նաև այս էջը, և Եվրոպան ինչպես է ծնկաչոք ազերիներից այդ ամենը աղերսում, դիվերսիֆիկացում, բայց ոչ փոխարինում, և սա էլ է նույնպես կարևոր նյութ, որը նույնպես պետք է կարդակ, ոչ միայն Ադրբեջանը, սա նույնպես շատ կարևոր նյութ է, որը ձեզ կտա արդեն լրիվ բացահայտում, թե
իրականում ինչ է կատարվում մեր շուրջը, եւ մենք ընդհանրապես բարեկամներ չունենք. Մեր միակ բարեկամը մնում ենք մենք. Եվ այստեղ պետք է շատ կենտրոնացված լսեք, որպեսզի հասկանաք. Ալևը ինքը լինելով միանգամից կարծես զերոից դառնալով այդքան բիլիարդ գազի տեր, որը և Ամերիկան, և Անգլիան, և Ֆրանսիան, Իտալիա, բացի Գերմանիան մյուս երկրները, Գերմանիան կախված է միայն Ռուսաստանից և հյուսիսով տարավիր գազատարները, մնացած ամբողջ Եվրոպան կարելի ասել Ադրբեջան, Թուրքիայի առաջ գլուխները կախ ընդունում են այդ ամենը, ինչ կատարվում է Հայաստանի շուրջ և ընդհանրապես Սիրիայում այլուր, ինչ նրանք կատարում են. Այստեղ ինչն է նպատակը, Ալիևը, քանի որ ամենալավ ինֆորմացիա տվողն է և Ալիևից միայն կարելի է ճշմարտությունը իմանալ, նրան պետք է այսքանը կտրի ինչի համար, թեպետ այդքան միլիարդների մեջ կարող է այնպես անել, որ նույնիսկ հայերի հետ լավ լինելով Հայաստանը այդպես էլ կարող է գրավել հայերին, այստեղ վարձատրելով, տներ մներ գնելով և Թուրքիան, և Հայաստանն այլևս գոյություն չունենա։ Բայց այստեղ ինչն է նպատակը, Ալիևը գնում է ավելի ագրեսիվ քայլերի, քանի որ իր առաջ դռները բացել է ամբողջ Եվրոպան արևմուտքը և ինձ ցանկանում է նայել կատարում է, նա ցանկանում է այսպես կտրել, որպիսի Վրաստանով անցնող այդ Բաքու ջերյանը անցնի այսպես, և այս ամբողջը լինի իրենց։ Պատճառը որն է, քանի որ նա նույնպես հայտարարում է, որ Վրաստանի հողերը նույնպես մեր հողերն են, և Բաքու ջերյանը, և այդ նոր արդեն մեծ հոսքերը, որը Ռուսաստանին բլոկադա է ենթարկում, ուղարկում է այստեղ, և միևնույն ժամանակ Նիկոլը իրանցիների հետ վատացել է, թույլ չի տալիս, և Իրանը կարող էր այսպես տանել իր գազատարը, որը նույնպես ռուսներին ձեռք չի տալիս Իրանի գազատարը, իսկ թե ինչու է ռուսներին ձեռք տալիս ադրբեջանական գազատարը, քանի որ իրենն է բլոկադայի ենթարկվելու, Թուրքմենիան 4-րդ երկիրն է իր հզորությամբ գազի, Ադրբեջանը 3-րդ, Իրանը 2-րդ, Ռուսաստանը առաջի, ինչի, քանի որ այստեղ անգլիական և ֆրանսիական այդ բոլոր կոնցերները մեծ գումարներ են դրել, և հենց սրանց գազը պետք է անցնի, և այստեղ, որպեսի Վրաստանին նույնպես ոչինչ անցնեն, Ռուսաստանի հետ կառաջացնի, որը նաև պատրաստվում են ուկրաինական պատերազմի ժամանակ վրացիները Աբխազիայի և Հարավային Օսեթիայի հարցը, և այդ ժամանակ մի կողմից ռուսները, մի կողմից ազերիները, արդեն նաև այս ամենը վերցնելով վրացիները կպայթասնեն այդ Բաքու ջերյանը, վրացիները պայթասնելով նրանք արդեն ունեն այս մյուս ճյուղը, քանի որ վերցրել են այսքանը, դրա համար այս ամենը գնում են նրան, որպեսզի Հայաստանի գլուխը այսպես կտրելով այս ճանապարհով գնա, այստեղ բլոկադա է ենթարկում Իրանը, վերևում բլոկադա է ենթարկում Ռուսաստանը, մնում է միայն ազերական, թուրքմենական Թուրքիայի միջոցով, որը նրանք նույն ազգը, նույն ցեղն են, և այդպիսով ադրբեջանական գազը հասնում է Եվրոպա, իսկ Իրանին նույնպես կվարձատրեն, և Իրանը նույնպես կլինի նաև այլ պատժամիջոցների տակ, ինչպես նաև Ռուսաստանն է, և այդպիսով կլուծվի նաև Վրաստանի հարցը։ Ամբողջ իմաստը նա է, որ ոչ թե նրանք Ադրբեջան, Վրաստան, Թուրքիայով են կատարում այդ ամենը, նաև փորձում են,
նաև Վրաստանի ծնկիբերել, ինչպես Հայաստանին և ամբողջ աշխարհը լուրը, դրա համար նախ էստեղով կանցկացնեն գազատարը կանցնի այսպես, Վրաստանը այդ գազատարը տրակացնի թե չէ, միևնույն է Վրաստանին ոչնչացնելու են, որից հետո Հայաստան, Վրաստան չկա, այս ամբողջ ճանապարհը այս ամենը իրենցն է. Դրա համար Իրանը երբ որ պայքարում է, այստեղ կարող են նաև Իրանին վարձատրել, թե քո գազն էլ այս ճանապարհով կուղարկենք, Իրանը կարող է լռել կամ ոչ, իսկ եթե այստեղի միակ հարցը Իրան, Հայաստան, Վրաստան, Իրանին բլոկադա են ենթարկում, իսկ Հայաստան, Վրաստան ոչնչացնում են, Հայաստանը նախ, հետո Հայաստանի տարածությունով անցնելով գազատարները Վրաստանն են ոչնչացնելու, ինչպես գիտենք Բաթումում նաև տեղադրված այդ թուրքական և Վրաստանի հիմնական պարտնյորը Թուրքիան է, և այդպիսով այս երկու երկրները կընկնեն թուրք-ադրբեջանական թակարդը, և այդպիսով կվերանան այդ երկրները, կլինի իրենց թուրանը, ինչը որ նախատեսված է. Էրդողանը այստեղ Թուրանի հարցն է կատարում, իսկ Ալիևը այստեղ մեկն մեջ հայկական հողերը վերցնելու, բայց նաև հասկանում է, որ Թուրանի տակ ընկնելուց հետո ինքը դառնում է ոչ ոք. Թե այս խաղը ինչպես կավարտվի, այս խաղի ավարտը մեզ համար կարևոր չի, կարևորը նաև, որ մեզ ոչնչացնում են և աշխարհը լուրը, և այն աշխարհն է լուր, որի վրա մենք հույս ենք դրել. Այստեղ հույսը պետք է դնել, որոնք կախումբ չունեն Ադրբեջան Թուրքիայից միայն Իրանի վրա զգուշությամբ, քանի որ նրան էլ կարող են կաշառել իբր կամ Ռուսաստանին, որ իրենց գազն էլ այս ճանապարհով կանցնի և եվրոպացիները կլռեն իբր Ռուսաստանին պատժամիջոցների ենթարկել, որ ինչը ենթարկվեց Գերմանիան հյուսիսային ճանապարհով է ստանում. Այստեղ միայն մաքուր երկիր է այս հարցով, եվրոպական երկրներից միայն Գերմանիան, մնացածը բոլորը թաթախված են այս Բաքու Ջեյրանի գազատարի մեջ, ոչ ոք էլ թե Եվրոպարլամենտում, թե ընդհանրապես հայերի համար ոչ մի լավ բան էլ չի կատարելու, բացի այդ Ադրբեջանի 3 միլիարդ դոլարը, Սերժիկ, Ռոբերտ, Նիկոլ, Քոր, Լևոնից սկսած նրանք ամբողջ գումարները մսխում և ամերիկաներում կայֆերի մեջ են, Ալիևը 3 միլիարդ գցել է Եվրոպական միության երկրների և քաղաքական գործիչների բերանը, որին ինչ պետք է, որ պահին խոսի, և նրանք խոսում են իշը Ադրբեջանի. Ինչ է սպասվում? Սպասվում են նա, որ հնարավոր է Հայաստանը ընդհանրապես վերանա կամ մնա մի փոքրիկ գլուխ այսքանը, երբ որ այս մասը տալիս ենք. Այդ ժամանակ իրենք լինում են այստեղ և Վրաստանի վրա հարձակվելով մենք այլևս փախուստի ոչ մի ճանապարհ չունենք կամ ինչ-որ բան ստանալու ճանապարհ չունենք, և Վրաստան կամ Վրաստանի մի մասը, հայկական մասը Քուր գետով, կամ ամբողջ Վրաստան և Հայաստանը արդեն թակարդի մեջ են ընկնում։ Դրա համար, ինչպես նժդայի ժամանակ, ամենակարևորը Զանգեզուրի միջանցքն է։ Զանգեզուրի միջանցքը կապում է Իրանի հետ, որը Իրանը կապ չունի և հակառակորդ է և Ադրբեջանի և Թուրքիային ցանկացած հարցերում։ Դրա համար Զանգեզուրը պետք է պահպանել, եթե Զանգեզուրը մենք չենք պահպանում, ապա այս գազատարը անցնելու է այստեղով, և Վրաստանը, երբ որ ոչնչանա, մենք մնում ենք միայն Հայաստանի գլխով, երեք կողմից միայն իրենք են, վերևի կողմից միայն Վրաստանից, Վրաստանը պատերազմի մեջ լինելով մենք ոչ միայն փախուստի տեղ չունենք, այլ սովամահությունից կարող ենք աղերսել և միանգամից մտնել կամ Թուրքիայի կամ Ադրբեջանի կազմի մեջ։ Ահա թե ինչ են վերևներում և նախատեսել և ինչը այդպես կատարվում։ Իսկ եթե մենք վերցնում ենք իրականությունը, ամենախոշոր գազի
տերությունները դրանք Ռուսաստանն են, Իրանը, նոր երրորդ տեղում է գտնվում Ադրբեջանը, չորրորդը Թուրքմենիան։ Դրա համար նրանք կարող էին Հայաստան, Վրաստան սև ծովով անցկացնել իրանական գազը, իսկ վերևից ռուսական գազը, կամ Ուկրաինայի հարցով նստել սեղանի բանակցել, հասկանալ այս ամենը, իսկ սա պատահական չէ, այս ամենը ինչ կատարվում է նաև Ուկրաինայում, բացադրեմ, որպեսզի հասկանաք, նախ ռուսներին, ուկրաինացիներին են թուլացնում այստեղ, և միևնույն ժամանակ իբր ռուսական գազը արգելափակում են Եվրոպա մտնելուց, որպեսզի ադրբեջանական գազը մտնի այնտեղ, որից հետո Ռուսաստանը, որը հիմնականում սնվում է նավթով և գազով կաղքատանը, և այդպիսով թուրանի հարցը այստեղ արդեն լուծված կլինի։ Ինչ ենք մենք կատարելու, ինչ անել, կամ խոսել աշխարհի տերերի հետ բաց, որը Արմեն Սարգսյանը և Սերժ Նարիմանովն են եղել նրա մոտ, կարող են առաջարկել ամեն ինչ, ինչ կարող ենք, հատկապես հիմնարար գիտություն, ֆունդամենտալ նայանակա իրենց փոխանակման համար իօգուտ Հայաստանի և Արցախի, կամ բացատրել Իրանին, Վրաստանին, Իրաքին, Սիրիային և հատկապես Ռուսաստանին, որ բոլորս պարտվում ենք և պայթեցնել Բաքու ջերյանը և Ափշերոնը։ Միակ երկրորդ լուծումը դա է։ Հստակ և պարս այս ամենից երևում է Ալևի ասասները և այստեղ անցնելու է այսպես։ Իրանը այստեղ փակուղում է Սիրիայի հարցում Ֆրանսիան ընդհանրապես չմասնակցեց, որը դա իր պարտականությունն էր, նույնը Հայաստանի մասում այս Արցախի հարցով իր ամենամեծ պարտականությունն էր, քանի որ մեր երաշխավորը ինքն էր հանդիսանը։ Բանը սպարզում է, որ անգլիացիների հետ ամենախոշոր ներդրումները, որը ես դեռ շեշտել եմ շատ շուտ, ունի Ֆրանսիան, և Ֆրանսիայից պետք է ձեռքերը լվան։ Եթե մենք ցանկանում ենք եվրոպական ինչ-որ երկրի այստեղ քաշել իր առաքելությունները կամ իրենց ինչ-որ բան առաջարկել, դա միայն մնում են Շվեդիա, Նորվեգիա, Ֆինլանդիա և Գերմանիա։ Մնացած այդ հարավային երկրները, որոնք խոշորներ, նաև Հունաստան, Իտալիա, Ֆրանսիա, Իսպանիա, նրանք բոլորը գտնվում են ադրբեջանական գազից կախված, նրանց համար ավելի կարևոր է իրենց ընտանիքները, իրենց երկրները տաքացնել, քան ինչ-որ Հայաստանի, որը մսխել են կագեբեական Լևոն մինչև Նիկոլ, 4 տրիլիոն գումար, և այսօր լաց են լինում, և նրանց կամ փրկելու, թե ինչի համար, երբ որ Ադրբեջանը Ալևը միլիարդներ է թափում նրանց քաղաքական գործիչներին։ Եվ այստեղ ամենակարևորը նաև պետք է թալիշների լեզիներին զինել, թե վրացիները, թե հայերս, թե իրանցիները, որպեսզի այստեղ հենց իրենք պայթեցնեն, լինի հեղափոխություն կամ որ դուրս են գալիս Ադրբեջանի կազմից, այստեղ խառնաշփոթ, որպեսզի այս ամենը տեղի չունենա։ Իսկ եթե մենք դա չենք կարողանում անել և Ափշերոնը չենք տրաքեցնում, ապա մենք այսօր, ինչպես կարմիր նշված այստեղ, գնում ենք կործանման։ Հայաստանի կառավարությունը կարող է այս ամենը, հատկապես այս ամենի մասին խոսել, մենք կարող ենք այդ ժամանակ ներկայանալ և նաև տերերի հետ բանակցել շատ հարցերում, որ այսօր փակ ենք թողնում։ Եվ դրա համար, եվ կառավարություն կոչվածները Լևոնից սկսած մինչ օրս, եվ ընդդիմություն Բևերը, չհասկանալով այս ամբողջ խաղի ով է, ով ինչ է կատարում, մի մասը Ռուսաստանի պոչն է բռնել, մի մասը Ֆրանսիայի և այլն։ Դրա համար այն բժիշկը Բևերի, որը նամակներ էր ուղարկում
Эсканиоре Америка и деспанатун и Франция и деспанатун, карали асель Франция и деспанатану ненеск чицангацан лесель каниор, да ирен шайри чипехом. Трамар парзель, вор Украина и Русастана к партви даме самар цанкали еревуй, те даме самар цанкали еревуй, чеме самар цанкали еревуй, те вор наев Путина Арцакви, айсказамувы, камантана пез европакан еркернери вира. Ме самар цанкалин дакалини. Евоште ме самар цанкалин накалини, вор инч спасуме мес. Изете айстега Русастана наев Եթե չի խաղում նաև այս խաղը, ամբողջական այս խաղը, հապա նավաղուց պետք է Հայաստանին մինչև ատամները զիներ և ոչնչացվեր այս ամբողջ և գազատար, մազատար և Ադրբեջան կոչվածը։ Ինչպես նաև Նիկոլը կարող էր հաղթել պատերազմը, որը չկատարեց, և դրա համար այսօր կատարում է պարտությունը պարտությունի հետևից, Կարելի ասել Նիկոլյան կառավարությունը, Իրանյան կառավարությունը շան տեղել չի դնում, իբր լսում է, բայց ոչինչ էլ չի կատարում։ Եվ Իրանի գազը անցնելով Հայաստան Վրաստանով, դա մեզ ավելի մեծ փրկություն էր և խոչընդոտելով, որպեսի Վրաստանը փակի այդ գազամուղը, քան այսօր երկու այդ հանրապետությունները Վրաստան և Հայաստան գնում են կործանման, ինչպես Սիրիան, և դրանից հետո Թուրքիան կատարում է իր հարյուրամյա պլանը լրիվ բնաջնջելով հայերին, միգուցե թանգարանում որևէ մեկին էլ դնի։ Սա փաստերեն, այս փաստերից մենք չենք կարող խուսափել կամ փաստերի չենք կարող առհամարել, և այն ինչը տեղի ունենում աշխարհում և մեր շուրջը, դա հենց կախված է դրա հետ, որ այստեղ մեծ ներդրումներ ունեն 80-ական թվականներից և Ֆրանսիան, և Անգլիան հետագայում, և Ամերիկան է սրանց օգնում, և Եվրոպայի միակ փրկությունը, եթե ռուսական գազը չի լինում, մտածում են Ադրբեջանն է, բայց կարող է լինել Իրանը, և դրա համար ազատ ձեռքեր է տրված և Էրդողանին և Ալիևին, և Ալիևը կարող է հայտարել, որ իրենք 10,000 տարվա պատմություն ունեն, իսկ հայերը նոր են առաջացել կապկից։ Ոչ մի բան այստեղ անտեղի չի, ոչ մի բան այստեղ մակերեսային չի, այս ամենը շատ լուրջ է, և եթե հավաքարար բջի լակոտին Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածին ժամանակին սատկացվեր և այդ երեք խամբաջիկներին նա չբերեր, և Հայաստանը իրոք լիներ խոշոր զարգացած ինդուստրիալ երկիր, ապա հաշվի կնստեին Հայաստանի հետ։ Իսկ Հայաստանը այսօր դարձրել են անապատ, և Հայաստանը նույնիսկ մեխ է գնում արտասահմանից, ոչինչ չունի ինքը արտադրելու, գյուղատնտեսություն, այն էլ ցածր մակարդակի գյուղատնտեսություն, գյուղացին 1800-ական թվականների գործիքներով, և մնացածը այլ երկրներում աշխատած գումարները, որպեսի Հայաստանում սովամահությունը չմահանան, իսկ երրորդը դա այն գումարները, որը շորտվել է Հայաստանից, 4 տրիլիոնը, որի մասին խոսում եմ, Ադրբեջանը այդքան օկուտներ չէր կարող քաղել, ինչքան ոսկուց, պղնձից, մոլիբդինից հայերը օկուտ կարող էին քաղել և քաղել են, որի հաշվարկները ցույց է տալիս, և նույնիսկ Ամերիկան այսքանի օրը նույնպես կհայտարարի, ինչ ես ասում եմ, այդ 4 տրիլիոնի մասին, որը լափել են Լևոն մինչև Նիկոլ, և այժմ երկիրը տուրն են տալիս, քանի որ լափելու այլևս ոչինչ չկա, քան կամ ավելի թանկ է և խորը, կամ նրանց տերերը հենց տավաճանեցին, և նրանց տերերը այսօր առաջարկում են այս տարբերակը։ Այս տարբերակը դա միանգամից Հայաստանի ոչնչացում է, քանի որ այստեղով գազատարը անցնելով Վրաստանին են ոչնչացնելու հետագայում, և Հայաստան և Վրաստան մեծ թուրանի մեջ է մտնում և հարցերը փակում։ Դրա համար պետք է մինչև վերջ
Եվ ավելի արագ պատրաստ լինել այս ամենին կամ քնել հետագայում փախչելով արտասահման մի քանիսը որը կհասցնեն ասել որ բա մենք ինչ անենք ամեն ինչ էլ հնարավոր է ամեն ինչ էլ անհնար է եթե ոչինչի հետ գործ ունես միայն ոչինչն է ամենահզորը իսկ մնացած մարդկային ուժը դա ամենաբարձր Եվ անգերագնահատելի ուժն է, կարելի է ամեն դժվարությունն էլ հաղթահարել, միայն պետք է միջագություններին և լրտեսներին Հայաստանից վերացնել և անցնել իրական կարգավիճակին։ Եվ այն հարցը, թե ելքը, այդ բևերը կարող է ինչ-որ բան անել, բևերին ինչպես նշեցի և Ֆրանսիայի դեսպանատուն և Ամերիկայի դեսպանատուն նույնիսկ չեն էլ ներկայացել, ովքեր են վերցել են այդ նամակը հայկական այդ մի քանի գյուղի մասին, նույնիսկ չեն էլ ցանկացել լսել քաղաքավարությունից դրտված են լսել իբր լսում են, այդ թուղթը երևի ներս մտնելուց հետո պատրել գցել են աղբանոց, Այստեղ հարցը որն է, որ նրանք կարող են ինչ-որ բան փոխել, թե ոչ, նույնիսկ Նիկոլի ժամանակ կարող են շատ բան փոխել, եթե միանգամից բարձացվի, որ դա մեր էթնիկ հողերն է և բարձացվի Վիլսոնյան Հայաստանի հարց։ Եվ քանի որ նրանք բոլորը ծախված են դա չեն անի, Եվ հենց նույնը Ամերիկա, Անգլիա, Ֆրանսիա նույնպես թույլ չեն տա, որպեսզի այդ կառավարություն կոչված նիկոլականները դա բարձրացնեն, նրանք դա չեն էլ բարձրացնի, և այդպիսով վերանում է և Հայաստան, և Վրաստան։ Դրա համար վրացիները մի քիչ ավելի կազմակերպված լինելով, պետք է այս ամենը բացադրվի և Իրանին, և Վրաստանին, և Սիրիային, Եվ միևնույն ժամանակ Ռուսաստանին, ինչու նաև ոչ Աֆղանստանին, և դրանով մենք կարող ենք մեզ համար ստեղծել իրոք շրջապատ, թե ոչ կամ դուրս գալ այս իրավիճակից. Եթե հայերը խելացի լինեին և ատոմակայանին ատխոտներով հնարավոր է ռոտացիայի միջոցով ստանալ ուրան, որ ատոմային զենքեր, կարող են գցել Ափշերոնի վրա և այդպիսով այդ հարցը ընդհանրապես կփակվեր և Ադրբեջանի այդ հզորություն կամ Ալիևի այդ լոպաս խոսալը ամեն ինչ կվերանար։ Եվ այսօր Ալիևը աշխարհի հետ համագործակցելով, իսկ մերոն կողանալով, գնալով, լաց լինելով, պետք է գար այսպիսի իրավիճակ, պետք է գար այսպիսի իրավիճակ և Ձեզ թվում է, թե աշխարհում ոչ ոք ոչինչ էլ չի տեսնում, և նրանք ասում են, արա սա ով է, որ եկել է, կամ ես Նիկոլ, կամ Սերժիկ, կամ Լևոն, և այլն, իրենք լափում են մեր փայը, իսկ այն ինչ-որ հանքերը հանձնվել է տարբեր երկրների առանց պայմաններ առաջարկելու, և հենց տվյալ պահին օգուտներ քաղելու, օրինակի համար տալիս ենք այսքանի հանքը, Նախիջևան անմիջապես հանձնվում է մեզ դա մեր հողերն է և այդտեղ ոչ մի վատ բան չի կատարվում, օրինական բան է, ոչ մի նման քայլի չեն դիմել և այսօր կանգնում են մեկը մյուսի վրա գցում սխալները և մենք ոչ միայն ժամանակ չունենք, նաև հասկացեք, որ սա է և սա Ադրբեջանի մտածածն է, սա է. Սա եք լինելու և ինքները ձեզ ինքնակործանեք, մտացեք կամ ոտքի կանգնեք կամ այս ամենը կարդալուց հետո հասկացեք, որ այլևս տաշիտուշեի կամ լացուկոցի ոչ տեղ ունեք գնալու, որպեսի ենտեղ լացուկոցներ հետ կապեք, ոչ էլ տեղ ունեք, որպեսի տաշիտուշի անեք, ձեր և տաշիտուշիները հատան, Եվ լացուկոցերի տեղը, Եվրոպայում չեք կարող լացուկոց անել, Իրանին Նիկոլն է մերժում, Ռուսաստանի համար ձեր լացուկոցը գրոշ չարժ է, այսինքը մնացել եք անտեր,
Եվ այդպես ինչպես տեղի ունեցավ 15 թվականին 1900, դա կարելի ասել այսօրվա մեղմ տեսակն է, շատ մեղմ տեսակն է, այն ինչ որ այսօր է կատարվում, դուք կզգաք մի ամիս, մի քանի ամիս հետո, թե ինչ իրավիճակից հասակ, ինչ իրավիճակի եւում պատճառով, եւ այն որ 30,000 մլիցա ոստիկան էլ չեմ ասում, մլիցա պահելով եւ այդ ոչխարները նրանց հետևն են պահում, նրանք իրենք կզգան իրենց սատկելը ինչպես է տեղի ունենում. Սա վերջի վերջն է, այլևս չկա այլ մեթոդ, որպեսզի մտածել, որ ինչ անել, եւ այստեղ միայն այս մի քանի բանն է մնում կատարել. Սա է. Մենք չունենք այլևս ոչինչ, իսկ մեր կողմից առաջարկում ենք սա, նաև մեկ այլ երևույթ, եթե Արմեն Սարգսյանը տերերի հետ կփորձի, որպեսզի մենք հանդիպենք եւ պարզենք, ապացուցենք եւ դնենք սեղանին, ինչ ենք ուզում, ինչ ենք տալիս. Կամ Բաքու Ջերյանը, գիտեք, 3000 կիլոմետր անցնում է, 3000 կիլոմետրի վրա եթե 10 հայտարբեր երկրներում դուրս գան եւ ոչնչացնեն, դա նույնիսկ կրակելով մեկ կետին մի քանի մագազին, այդպիսով այս հարցը լրիվ կփակվի, եւ Աբշերոնը չի կարող, եւ Բաքոն չի կարող իր առաքելությունը կատարել, եթե նա ունի թշնամիներ, իսկ թշնամիներ են իրեն համար այսօր եւ Հայաստանը, եւ կլինի Վրաստանը, որը նույնպես չի հասկանում, եւ Իրանն է, Իրանը շատ լավ հասկանում է իր իրավիճակը եւ փորձում է այս կողմ թե այն կողմ, թե ով է ինչ կատարելու, և Սիրիան, իսկ Ռուսաստանը ընդհանրապես կատարում են նա, որը և ռուսական շահերից չի փխում, և ռուսական իրոք Ռուսաստանին բարեկամ համարող երկրներին, նա անտեսելով կատարում են նա, ինչը որ այստեղ ներկայացված. Ռուսաստանի ՖՍԲ-ն շատ շուտ կարող էր և լեզգիների և թալիշներին զինել, թեկուզ հենց Կասպիս ծովում առաջացնել ոչ բնական երկրաշարժ և ստորգետնյա պայթումներ, իբր իրենք չեն և վերջ դրանը. Սա է ամբողջը, կամ ոտքի, կամ սա է. Ինչի համար այսօր այս ֆիլմը տեղադրեցի նաև, և ինչի համար եմ այս մասին խոսում, քանի որ և կառավարություն կոչվածի, և ոչ կառավարություն, և քաղաքագետներ կոչվածների այդ ամբողջ խառնաշփոթը, և ազգին է խառնել, և իրենք են խառնվել, չգիտեն իրականում ինչ է տեղի ունենում. Իրականում և 1915 թվականին ոչ Ֆրանսիան է եղել հայերի պաշտպան, ոչ Անգլիան, ոչ Ամերիկան, ոչ էլ այլ երկիր. Դա միայն պետք էր անգլոսաքսերին, որպեսզի այս խելացի ազգը, այս փոքր տարածությունով մտնի ՍՍՄ-ի կազմի մեջ, 120 ռուբլով աշխատելով ստեղծի տարբեր գիտական և գիտատեխնիկական գյուտեր, որից հետո այսօր նրանք այլևս պիտանի չեն. Հիմա կասեք, մի քանի ֆիլմ առաջ ասեցին նրանք գուցե մեզ թողնեն. Կթողնեն, բայց կթողնեն այլ երկրի կազմում. Կամ եթե թողնեն, էլ կթողնեն այնպես, որ մուրացկանական իրավիճակում, ինչպես աֆրիկական մի շարք երկրներ են, որոնք ոչ արտադրանք ունեն, ոչ մի բան, միայն նպաստներով իբր ապրում են. Քանի որ ձեր, հենց ձեր պատճառով երկիրը դարձավ այդպիսին, քանի որ 10,000 դրամով, 5,000 դրամով քվեարկողները երկիրը հասցրեցիք այս իրավիճակին. Իսկ աշխարհը դա ջունգլիներ է հոշոտվող, ամեն մեկը փորձում է իր տերիտորիան պաշտպանել, և պաշտպանելու համար միայն համախմբությունն է, ինչպես գայլերը կամ այլ կենդանիներ, միևնույն ժամանակ արտադրանք տալն է. Իսկ Հայաստանը միայն մատակարարում էր
թուրքական արտադրանքները Զանգեզուրով դեպի Ռուսաստան, իսկ հայկական նույնիսկ գյուղատնտեսությունը այդ ամենը խոսվել է տարբեր ֆիլմերում, մահանում էր. Եվ այսօր մահացող այս երկիր կոչվածը, որը դուք ինքներդ ձեր անգրագետությամբ, ձեր տխմարությամբ հասցրեցիք այս իրավիճակին, ձեր կառավարություն կոչվածները, միակ փրկությունները սա է, կամ անզնորած ձևով ոչնչացնել այս բոլոր գազամուխ, նավթամուխ կոչվածները, կամ գնալ հավերժ կործանման, որը, եթե մտածում եք, որ կա աշխարհում մի երկիր, որը մեզ բարեկամ է, կան երկրներ, որոնք նեյտրալ են այս հարցում, քանի որ նրանց դա ընդհանրապես չի վերաբերվում, աֆրիկական երկրներն են, լատինական Ամերիկայի երկրների մի մասը, ասիական երկրները Չինաստանից են կոմ, իսկ մնացածի համար դուք միայն լեշ եք, ուրիշ ոչինչ։ Այսքանը եւ մտածեք, եւ ինչի համար նաեւ այս ֆիլմը այս տոնով այսպես սկսեցի եւ այսպես եմ վերջացնում, քանի որ մեր տղաներից մեկը, Մոշեղը, որը Անգլիայում ելույթ ունեցավ այդ ամենի մասին, թե ինչպես կարող ենք տալ այդ ամենը և ինչ ունենք, նրանց թվաց, թե Մուշեղը լրիվ բացահայտ իրենց բացատրում է, թե ինչ ունենք, և քանի որ Մուշեղը տրամադրված էր այնպես, որ նախ պետք է ստանայինք, նոր տայինք, և նրանք նորից անցան իրենց իրավիճակին, այսինքն պետք է նրանց ավելի պարզ ասվի, որ դուք նույնպես չունեք նա, ինչը մենք ունենք, և չունենալով դա, դուք ինքները ձեզ նույնպես տանում եք կործանման։ Այդ ամենի մասին խոսել է, բայց խոսել է շատ հակիրճ, և չի խոսել այն փաստերով, թե իրականում մենք ինչ ունենք, ինչ մակարդակի վրա, քանի որ նրանք կարող էին այդ ամենը ստանալ և նորից ավելի արագ ձևով, մենք եթե մնում ենք ինչ-որ ձևով էլ, դա է պատճառը, որ նրանք չունեն վերջնական, մեզանից գողանալով ամեն ինչ, չունեն վերջնական նա, թե աշխարհի վերջը ինչպես է գալիս, նոր աշխարհը ինչպես է կառուցվում, և իրականում տեզերք իրենից ինչ է ներկայացնում, ինչպես է աշխատում, և այդ ամենը նրանց ասվել է, որ միայն կստանանք այն դեպքում, եթե կստանանք մենք նա, ինչը մերն է։ Բայց նրանք անցան այս քայլին, նրանք անցան այս քայլին, միգուցե վաղը մյուս օրը փոխվեն, ես չգիտեմ, բայց մեզ սպասվում է սա։ Ինչի համար եմ այս ամենն ասում, ես մտածում եմ նախ ամենավատը ասել, որպեսզի մարդիկ պատրաստ լինեն, իսկ եթե լավ բան կլինի, լավը բոլորն էլ կարող են ասել, և դրա համար պետք էր և հայ ազգին, և ընդհանրապես Հայաստանում մեկը մյուսին խափի, որ մենք սա ենք ցանկանում անել, մենք նա ենք ցանկանում անել, մենք սա կարող ենք անել։ Եթե երկրորդ անգամ չընտրեիք Նիկոլին և նույնիսկ այդ բոլորին, բոլորը դուրս գայիք փողոց և ցանկացած մեկ ուրիշի ընտրեիք, դա կլիներ արդեն նորմալ քայլ, իսկ քանի որ չեք կատարել, նորից նույն տխմարներն եք, ի՞նչ տարբերություն, այսօր կսատկեք, թե վաղը կսատկեք, դրա համար կամ ոտքի են կանգնում, ինչպես նշեցի նաև հարևան ոստիկանին ասել այ պորնիկի լակով, կամ դուրս չես գալիս գործի, կամ քեզ երկու օրից սատկացնում են, և ամեն ինչ կգար իր տեղը, բայց բոլորը լուր են, ամեն մեկը ապրում է իր կյանքով, իր նարդին ձեռքը վերցրած առավոտը գնում խաղում, իսկ կանանք
Սուրճի բաժակի շուրջը բամբասում և այդպես է օրը վերջացնում։ Էս է Հայաստանը, չկա այլ Հայաստան, և այդպիսի Հայաստանը չէր էլ կարող երկար գոյատևել։